Սիրելի հոգևոր եղբայրներ, պատվարժան իշխանավորներ, այսօր ունեմ յուրահատուկ հանձնարարական, որը պիտի ձեզ փոխանցեմ։ Վիապար Հայրապետի բարձր տնօրինությամբ Վրդամես Սրբազանը կարգվեց Արցախի թեմի առաջնով, իսկ ես դիտեմ ստանձնեմ այլ պաշտոն և այս ամենը ելնելով ընդամենը իմ առողջության պատճառով։ Եվ ես կամենում եմ շնորհավորել մեր սիրելի հոգևոր եղբորը, որը հենց առաջի օրերից Արցախի թեմի հիմնադիրներից է եղել, անընդմեջ 7 տարի ծառայել է այստեղ, փոխարաշնորհ է եղել, այլ բարձր պաշտոններ ունենալով, հետո երկար տարիներ եղել է հայոց բանակի հոգևոր առաջնորդ։ Շատ լավ գիտի Արցախ աշխարհը, ծագումով, արմատով արցախցի, գիտի բարբառը, ամբողջ տեղանքները և շատերը Արցախում ճանաչում են։ Աղոթք արեք ձեր նորակարգ առաջնորդի համար, ամեն օր, որպեսզի իր առաքելությունը գնի սահուն, բարեբեր, և ես էլ պիտի իր համար ամեն օր աղոթք անեմ, որպեսզի ինքը ավելացնի այն հոգևոր ձեռքբերումները, որ մենք ձեզ հետ միասին ունեցել ենք այս 32 տարիների ընթացքում աղոթենք, որպեսզի ինքն էլ սրտի խորքով ամեն օր ձեզ համար իր աղոթքն անի, իր բարի մաղթանքը բերի և բոլորիդ օրհնի, մեղած թողություն շնորհի։ Սիրելի սպասան եղբայր, Աստծու աչքը, Սուրբ խաչը միշտ լինեն քեզ հետ, մեր հերոսական Արցախի հոգևոր հոտի հետ։ Մենք ունենք երազանքներ, որին ձգտում ենք և որին պիտի հասնենք։ Ուսուսիտված և ազգովի։ Ես ձեզ իմ սիրելիներս հրաժեշտ չեմ տալիս, չեմ կտրվելու Արցախ աշխարհից երբևիցե, բոլոր թեներով կապված եմ մեր առաջնորդ Սրբազանի կողքին եմ լինելու, ձեզ հետ եմ լինելու, բարբերաբար գալու եմ և ամեն ինչ անելու եմ, որքան ուժ ունեմ Արցախ աշխարհի համար։ Ունեմ ծրագրեր, ունեմ հույսեր, անելու ենք, միասին անելու ենք, ես ձեզ հետ միասին, հրաժեշտ չեմ տալի, հակառակը, ուզում եմ շնորհավորել մեր Սրբազան եղբորը, որպեսզի զորեղ, ամուր, որպես ռազմական առաջնորդ, ռազմական ձևով առաջնորդի մեր այս Սրբազան երկիրը հերոս ժողովուրդ։ Իսկ այս պահին խնդրում եմ բոլորիդ ոտքի կանգնել, որովհետև բոլորի սրբության Գարեգին երկրորդ անգամ հայոց կաթողիկոսի սրբատար կոնդակը պիտի բերվի և ընթերցվի Հորդանես Սրբազանի նորակարգության նշանակության համար։
երրորդ ծառա Հիսուսի Քրիստոսի, ողորմությանն Աստծո և կամոքն ազգի, եպիսկոպոսապետ և կաթողիկոս ամենայն հայոց, Զայրագուն պատրիարք, համազգական նախամեծար աթոռով, Արարատյան, առաքելական, մայր եկեղեցվո սրբո էջմիածնի, գիր հայրապետական օրհնության և գնահատանած արսիրեցյալ որդին մեր և վաստակյալ սպասավորը, առաքելական մեր մայր եկեղեցվո, գերաշնորհ Տեր Վրդանես եպիսկոպոս Աբրահամյան, որ Իսուր էջմիածին, սիրելի սրբազան, մայրաթոր Սուրբ Էջմիածնից բերում ենք ձեզ հայրապետական մեր օրհնությունը գնահատանքը և գոհունակությամբ անդրադառնում մեր Սուրբ եկեղեցու անդաստանում ձեր նվիրյալ ծառայությանը։ Շուրջ 3 տասնամյակ առաջ միածնի իջման Սուրբ խորանի առջև ծննդիր դուք ուխտեցիք, որպես կուսակրոն եկեղեցական, ձեր կարողությունները իսպաս բերելու Քրիստոսասեր մեր ժողովրդի կյանքում կենաց խոսքի քարոզչությանը, Բարձրյալի կամքով հովվական առաջին քայլերը կատարեցիք ձեր ծննդավայր Արցախում, որպես ամարասի վանքի վանահայր, ապա ստանձնեցիք նաև Արցախի թեմի փոխարաշնորհի պաշտոնը։ Արցախյան առաջին պատերազմի դժվարին տարիներին թեմի նվիրյալ հոգևորականները բարեջան առաջնորդի գլխավորությամբ բաց պահեցիք դռները մեր պատմական վանքերի ու սրբատեղերի, բարի ավանդ բերելով Արցախի մեր զավակների հոգևոր ու ազգային կյանքի վերազարթոնքին։ Հետագա տարիներին դուք հովվական սպասավորություն իրագործեցիք Ռուսաստանի և Նոր Նախիջևանի երկուկարած թեմերում, ստանձնեցիք Սուպրիպսիմեի վանքի վանահոր պաշտոնը, բարի ընթացքով հաստատելով ձեր վաստակը մեր Սուրբ եկեղեցու կյանքում։ Բարձր գնահատելով տարիներից ձեր փորձառությունն ու գովարժան ձեռքբերումները, մենք ձեզ կոչեցինք Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հոգևոր առաջնորդի պատասխանատու պաշտոնին։ Այսօր ուրախ ենք արձանագրելու, որ դուք առանձնակին նախանձախնդրությամբ իրականացրեցիք ձեզ վստահված կարևոր այս առաքելությունը, որի շնորհիվ հայոց բանակում հոգևոր առաջնորդության գործունեությունը պսակվեց նոր հաջողություններով։ Անցնող շուրջ 1.5 տասնամյակի ընթացքում մեր զորամասերում կառուցվեցին բազմաթիվ եկեղեցիներ ու մատուռներ, հիմնվեցին հոգևոր դասընթացների ծրագրեր, հաստատվեցին անհրաժեշտ կարգավորումներ, որպեսզի մեր գնդերեցները առավել արգասավորությամբ հոգևոր խնամատարություն մատուցեն մեր բանակի քաջարի մարտիկներին։ Հայրենյաց պաշտպան, մեր հերոս զավակների հավատն ու ազգային ոգին զորացնելու նպատակով, մենք զինված ուժերին շնորհեցինք Աշոտ Երկաթի պատմական խաչի կրկնօրինակը, հռչական խաչի մասունքով, որպես հայոց բանակի պահապան Սուրբ խաչ։ Այսօր սրդի գոհունակությամբ հայրապետական կոնդակով ծառայության են կոչում ձեզ որպես առաջնորդ Արցախի թեմի։ Սիրելի սրբազան, Արցախի թեմում ձեր ծառայությունը սկսում ենք դժվարին պայմաններում, և մեր ժողովուրդը դիմագրավում է նոր պատերազմի ծանր հետևանքներին։ Վստահ եք,
որ ստեղծված կացության մեջ առավելագույնը իգործ պիտի դնենք մեր սուրբ եկեղեցու հովանու ներքո միասնական պահելու Արցախի մեր զավակներին և քաջարելու նրանց առաստված ապավինությամբ հաղթարելու դժվարությունները և գործելու հանուն մեր ժողովրդի հուսավոր ու պայծառ կարիքի։ Մեր հայրական զորակցությունն ենք բերում ձեզ և միասնի իջման սուրբ սեղանի առջև ի սրտե աղոթում, որ ամենակարող Տերը պարգևի ձեզ քաջ առողջություն և գործոց հաջողություններ, արդյունավորելու Քրիստոսապատվեր ձեր ծառայությունը ի շինություն և ի պայծառություն Արցախի թեմին և առաքելական մեր սուրբ եկեղեցու։ Շնորհ դյարը մերով Հիսուսի Քրիստոսի ընձեզ և ընդամենեսյանս ամեն։ Օրդությամբ Գարեգին երկրորդ կաթողիկոս ամենայն հայոց, տվա կոնդակս ի 4 սնպետրվարի ի համին դյարն 2021-ի և ի թվին հայոց ռանուհա իմ մայրավանս սրբո էջմիածնի ընդհանարավ 1125 Սիրելի ժողովուրդ, ամեն առաջնորդ ունի իր խորհրդանիշները, իշխանության նշանները։ Ամեն մի եպիսկոպոս բացի խաչից ունի նաև եպիսկոպոսական գավազան և պարտադիր պիտի ունենա ասան, որով նա հոգում է իր հոգևոր հոտը։ Եվ այս պահին փոխանցում եմ մեր Վրդանես Սրբազանին եպիսկոպոսական ասա, որպեսզի ինքը սիրով ասորությամբ հովվի ձեզ, տանի դեպի հոգու փրկություն և տանի դեպի կատարյալ անկախություն, ազատություն և վերջնական արդարացիություն, այսինքն դեպի հաղթանակ։ Բարով հովես, Աստված օգնական։ Շնորհակալ եմ մեծարգո պարոն նախագահ, պատվական հայրեր, երաշնորհ սրբազան հայրեր, սիրելի քույրեր և եղբայրներ։ Փառք եմ տալիս Աստծուն, որ արժանի դարձվեց այսօր պատարագելու, աղոթելու միասին մեր վաղվա օրվա համար։ Նախ հոգու պարկ ունեմ, որ այս պահին ուզում եմ, որ միասին աղոթենք մեր քաջարի նահատակների հոգու փրկության։ Նրանք նահատակվեցին անուն մեր փրկության, անուն վաղվա օրվա և միացան
մեր նախնիների հետ և ստեղծեցին մի հզոր հոգևոր բանակ երկրքի արքայության մեջ։ Եվ նրանք ամեն օր, ամեն պահի նայում են մեզ, ուրախանում, երբ որ մենք չենք շեղվում, ճշմարիտ են մեր քայլերը։ Իսկ երբ որ ձախողվում ենք, անշուշտ տխրում են նրանք։ Եվ մշտապես շշնջում են մեր ականջին, որ սխալվելու իրավունքը մենք չունենք։ Ամեն մի սխալ պիտի ճակատագրական լինի մեզ համար։ Ուստի ևս մեկ անգամ մեր աղոթքը առ Աստված բարձրացնելով մեր նջեցյալների հոգու փրկության, որ թե կորույս մեր ծնողների որպես մխիթարություն Սուրբ Հոգու և այն ծնողների, ովքեր սպասում են վերադարձը անհետ և կորածների և գերիների։ Աղոթենք, որպեսզի մեր վաղվա օրը լուսավոր լինի, աղոթենք, որպեսզի մեր մեջ աստվածային լույսի պակասը չզգանք և այս սրբազան խորանից ուզում եմ մի որդիական խոնարհությունը և սերը վեհափառ Հայրապետին նորին Սուրբ Օդություն Տեր Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսին, որ վստահեց ինձ որպես առաջնորդ Արցախի թեմի և սրբատար կոնդակով հաստատեց և այս առիթով մեր աղոթքը, որ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի գահակալը երկար և արևշատ կյանքի օրեր, որպեսզի կարողանա առաջնորդել մեր եկեղեցին և մեր ժողովրդին։ Արցախի թեմի հիմնադրումից և պետականաշինության և բանակաշինության զուգահեռ Արցախի առաջնորդները, նախագահները մշտական եղել են Արցախի թեմի կողքին և ներդաշնակերպով կարողացել են կյանքի կոչել հոգևոր և քաղաքական գործընթացներ։ Այս առումով մենք շնորհակալ ենք նախկին և ներկայիս մեր իշխանավորներին, պետական այրերին, օրենսդիր և գործադիր կառույցներին, բոլոր հասարակական և քաղաքական կառույցներին, ովքեր մշտապես եղել են պարգև սրբազանի կողքին, Արցախի թեմի կողքին և կարողացել են մշտապես աջակցել սրբազան օրը։ Այս առումով նշանակալի է այն ներդաշնակ ծառայությունը, որ հոգևորն ու քաղաքականը կարողացել են միասին միաձուլված առաջ տանել և հոգևորը, և տնտեսականը, և քաղաքականը։ Այս առումով նաև մեր սրտի խոսքն ենք ուզում հղել Մայրաթոր Սուրբ Էջմիածնից եկած մեր սրբազան հայրերին, ովքեր եկել են մեզ աջակցելու, մեր կողքին լինելու, ևս մեկ անգամ հաստատելու այն կարևոր փաստը, որ Մայրաթոր Սուրբ Էջմիածինը իր թեմերով, իր կառույցներով մշտական առաջնորդել են մեր ժողովրդին և այս առումով շնորհակալ ենք ձեր ներկայությամբ, որ այստեղ եք։ Անշուշտ մեր շնորհակալական խոսքը պիտի հղենք նաև
թեմի բոլոր կառույցների, նախկին և ներկա հոգևոր դասի, ովքեր եղել են մշտապես Սրբազան հոր կողքին և կարողացել են բոլոր ծրագրերը կյանքի կոչել։ Շնորհակալ ենք ձեզ, սիրելի քահանահայրեր, որ մշտապես դժվարին պայմաններում կարողացել եք իրականացրել ձեր հոգևոր խնամքի ներքո հոգևոր ոտը։ Նաև թեև կարճ ժամանակ է, որ Ռուսաստանի խաղաղապահ մեր քույրերն ու եղբայրները գտնվում են Արցախում, բայց այն ներդաշնակ աշխատանքը, որ տեղի է ունենում մեր ռուս խաղաղապահների հետ միասին, այսօր ուզում եմ մեր շնորհակալությունը հայտնել ծառայող սպաներին, գեներալներին և մեր հոգևոր եղբայրներին։ Անշուշտ մեծ է այն ծառայությունը, որ բերել է մեր Սրբազան հայրը, Արցախի թեմի հիմնադրումից մինչև հիմա։ Ինչպես ինքը նշեց, 30 և ավելի տարիներ Սրբազան հայրը ծառայեց հանուն Արցախի, ծառայեց հանուն Արցախի թեմի և իր վաստակը շատ մեծ է Արցախի թեմի ամբողջ ընթացքի և ուստի մեր հորին եղբայրական շնորհակալությունը Սրբազան հոր, որ կարողացել է անհնարը հնարավոր դարձնել, կարողացել է բազում եկեղեցիներ կյանքի կոչել և օծել, վերաօծել և հոգևոր կյանքը աշխուժացնել Արցախ աշխարհում։ Ուստի ևս մեկ անգամ մեր հորին շնորհակալությունը Սրբազան հոր և հուսով ենք, որ ինչպես Սրբազան հայրն ասեց, մշտապես մեր կողքին պիտի լինի և իր օրհնությունը բերելով մեր ժողովրդին կկարողանա նաև այն ծառայությունը, որ միտված է վեհապար հայրապետի կողմից, որպես հայրապետական նվիրակ իր ծառայությունը մատուցել նաև այլ ոլորտներում։ Հաջողություն ենք ցանկանում Սրբազան հորը, Սրբազան հայրը ամեն ինչ տվեց Արցախի թեմի համար, ժողովուրդը սիրեց Սրբազան հորը և Սրբազան հայրն էլ սիրեց արցախցիներին։ Ուստի մեր բոլորի անունից, ձեր բոլորի անունից առողջություն մաղթենք Պարգև Սրբազանին, արեք շատ կյանքի օրեր և հաջողություններ։ Աստվածապարգև Հայաստան աշխարհի անբաժանելի մաս Արցախը ինձ համար օտար և անծանոթ մի վայր չէ։ Ինձ համար նա հայրենի տուն է, բազմաչարչար ժողովուրդ, օրհնված հող և ծառայել Արցախին կնշանակի ծառայել Աստծուն։ Ծառայել Արցախին կնշանակի ծառայել Աստվածապաշտ մի ժողովրդի, որ ամբողջ իր պատմության ընթացքում միայն ու միայն խաղաղություն է ցանկացել և ծառայել Արցախին կնշանակի ծառայել համայն մարդկությանը և դրանով իսկ մեր ծառայությունը, որպես առաջնորդ ցանկանայի, որ ձեր աղոթներով ավելի զորացած և ավելի հոսուն դարձնենք մեր հայրերը Արցախի ապագայի տեսլականով և Տիրոջը խնդրենք, որ Տերը օրհնի մեր հավաքը, Տերը օրհնի մեր ժողովրդին և Սուրբ Աստվածամոր բարեխոսությամբ խաղաղություն տիրի Արցախ աշխարհում և այդ խաղաղությունը թող լինի բոլորիս սրտում և առավել ևս մեր սահմանի կանգնած մեր զինվորներին։ Եթե մենք միակամ ենք և միասիրտ ենք, մենք կարող ենք լիարժեք և կարևոր հարցեր լուծել։ Այս առումով կարծում եմ մեր բոլորիս աղոթքն է առ Աստված, որ Տերը օրհնի Հայաստան և Արցախ աշխարհը,
հայոց բանակը եւ մեր սահմանները, ողջ լերում, իտեր զորացյալ Սուրբ Հոգու, երթայք խաղաղությամբ եւ Տեր